Balis, balis. Բալի սես Մի էսի էս մարկանց վեշերը բայց ուր են տանում Ասել են տար տարեք չէ Բա որ դեղ էր մնալու էս մարդիկ Հադի ինձ Իններորդ հարկնա, չէ։ Բալիս, բալիս։ Հմես մարկանց, որ հանում են, Ազգային ժողով բայց օրենք էր, չէ ընդունե, որ տներից չհանեն։ Բալիս, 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 բայց գոնե մի շապատ ժամանակ տային էլ ես մարդանց ուր պետ էրթան մնան։ Բալիս, բալիս, տատ բա որ դեղ ես հետ հալու մնաս։ Բա որտեղ ես հետ հալու մնաս այդ տատ։ Գերեզ մները, մեռնեմ կյանքիդ։ Բա ինչ են ասում, ինչի համար։ Սա տեղ ես փորեք մարեք, թե երեք ես որ բան եղավ, սիրը իսուլի տվեց, $8,000 պրիշներին, սիրը բանարեք։ Սրտի վիրահատման համար։ Աբրես, ող են արշեն են անցարների, մեռնի տարդը ճանիդ, ծավը տանը, թե չէ երիկը մուզեինք, կիս կմնար տագը, ադանք չէ շուշիճան։ Ելի դա խատերը չկրծանք տայլանենք, երեխեք նես գործ են գավ, գիտես ու աշխադանք չկա, շշով են գյոլ հետեմ, շիշ էին հավկմ երեխեքը թորներս, տանըմ հազնմ են, 5,000, 6,000 պեր գյոլ են կետում, ասնինք էլ տենանք աստված ողոր մազելի, հգբեր մի լուսկը վարմի վրեքներս, հա, 16,000 մուզել եք բալաջան, տակ մնում է 14,000 չէ, ադան չէ, տոգոս եկաբրեն, եկաբելա 19,000, երմի տարդը ճանիտ, իստե դենց այղատ տոգոս եվեն, եկաբելա 20,000, էլ չկրծանք, տարոսար են զոր, հնգանք, հնգանք գործկար, հերջին, բալին մերնեմ, թոշագով, կյուղ էր էթալով, կալով, դուդ Հավար հեկուց էտամ կաղակապետարան էտամ էկուց, էտամ կաղակապետարան, էկուց էտամ բախկտամ, ասեմ ծավը տանեմ, վիլաջ ունես տեզ, միար պունտուր, շամ պունտուր, ապրուր էտամ կասամ, մերն է ճանել, ինչ անել, բա իմ բալենա, հիվա, սիրտը Հիվանդարոսն է, ծավը տանում, իսի հայութուն եղա, մերնեմք է, ոնց անենք, ասենք։ Մեզ սա քանի սենականոցա։ Չորս։ Բայց ինչ են ասում։ Ինչպես։ Բայց մարդիկ որտեղ են գիշերելու, որտեղ են գիշերելու։ Որ բանքնա։ Չգիտեմ, հեսապի ման արձա։ Որ բանքնա, որ բանքնա։ Շուշիկ, որ բանքնա, չէ մանում, սև բանքնա։ Թորը ստանդր հիվանդանոցա, մարդս ինսուլ խապած խապեի չսենենք սարի, տաղ երորդ ինսուլը չխապի չմանա։ Ինքը հողի բազին չարժանանա, շան բազին արժանանա, հարգադիրն էլ նույնը, էժան տունը սարավ, ոթանք չարժի։ Իշքանով արավ։ 21,000 արավ, բա 19,000 արավ, իմի 50,000 կծախի։ Բա հիմա վեջ շնչով որ տղեք կնելու։ Չգիտեմ վեջ չենք, 7 շնչ են, 4 տղանը, խի այդ
տղես գնաց կրում Ղարաբաղ ծառայած եկա, որ հայկա հայկա դիա գյուղացավ, դա տղեկը չծառայեն, Ֆին բաժինի տղեկը չծառան, իմ երկու տղեն Մարտունի են, ծառա եկել են։ Ղարաբաղի ծառայած տղեկեն։ Այսօր լիահորը դուրս են հանում։ Բայց այս գույքը որ հանում են, որտեղ։ Չգիտեմ որտեղ։ Որտեղ ուզում են տանեն։ Որտեղ։ Բայց ի՞նչ է կանելու, խեղճ։ Չեմ անում։ Հես այդու եմ այդ բանկեն Ֆին բաժինը ջարդելու է։ Հելմ եմ վերև ջարդելու եմ, հողեն է դա գրխին տարլու եմ։ Հես ատեզ ես այդ Ֆին բաժին ինչ եմ անելու, շուշա չեմ թողելու։ Մենք հայ չենք, հայ քրիստոնյա չենք, թուրքը ես ես բան չանում, որ հավանանում հայ գրխին ձեր ցավը տարեմ։ Դուք ասեք մեկ էլ մեր հողը մեկանենք, երկու ձեռով տանք մեր կրխին։ Գույնա մի շաբաթ մեկ քանը։ Դու ճար կդեք մեկ էլ անենք, ուր որ քոչ են էտա մնան բարես ծավը տանի տանը։ Բա յոտը վեցը նապար, ուր լեմետը, մե ես կարդում կատենողը, ես զուրում տենողը։ Չենք հրաժարվում ուծելու, չենք բանալում Ձեր տականած։ Քույր է ցեկեր եղանակը մայիս ունի ունի։ Հողը մոծել ենք։ Հաբան են հանել։ Տոկոսը հանել բանկը։ Ինչքան եք վճարումը կատարել։ 16000 դոլար։ 16000 մոծել ենք, սա տոկոսը հանել խուժանկեն։ Ջալլաբա։ Սա տոկոսը հանել, մի հատ բան չի հանել։ Բանկի կառավարիչը։ Հա, մի հատ մայ գումա չի անել։ Սա ջալլաբ են, դե դրանք ինչ է։ Ամսական 165000 մոծում ենք ամեն ամիս։ Գնում ենք, ասում ենք մայր գումարի շկանա մնաց է 45 դոլար մայր գումարներ ելնում, մնացածը այդտեղ էր ելնում 45, ասում ենք, բայց կամ մոծում ենք, կեցան գնում է։ Ասում ա ձեր մոտ բան եղած է, այդ հաշվար կարած է, դիմումը գրած է, դուք ստորագրել եք տակը, սկզբից այդ 5 տարի ա դրած, 10 տարի ա դրած, դրա օբշի գումարը պետք ա գնա, նրանց հետո նոր մայր գումարները պետք ա մուծվի, դրա համար տակը մնացել է չգիտեմ ինչ, դրա վրա 1%, այս մի տարի ա չեն կարում ուծենք, վիրահատություն եղավ, իշտով պարկավ, ամուսնուս երկաս ստենդավորված ա, ամուսնես պարկած ա, ասեցին բան արեք, ժամկետ վեկանենք, ասեն, բա չէ, ժամկետ չէ, ոնց էին ասում, պետք է անեց, բերեք մի անգամից մուտեք, մի անգամից այդ բիրիկ փողը պիտի մուծվի, մի անգամից բիրիկ, այդ բիրիկ փողը ո՞րտեղ։ Ինչքան էր բիրիկը իրանց ասելով։ Հիմա 21000 են արել։ Տոկոսով, չէ՞ դա։ Հա, բանկը հաճույքի դրեցին 21000։ Սա որ հասցնել։ 10-34-ը, 7-րդ մասիվ, 10-րդ չենք, 34 բնակարան։ 7 հոգով էլ ապրել եք, չէ՞։ 7 ու թորներ ունեմ, 4 տղան ունեմ, հենց հիմի թորը ստանդարտ 14 տարեկան տղեն հիվանդանոցը պարկած, դա հարցը ստունը չի։ Անուսնուս է, իմ երկրորդ ինսուն ա խփե։ 3 անգամ մեր մոտ մասիվա պարկե, խփելով տղենի չցել սայթը, ասեց աչքը չտենա, տեղում կխփի։ Քրոստուն է չէ։ Հա։ Բայց հա, լա, քրոստուն մի ժամ, մեկ ժամ, մի ժամ։ Հա, բա։ Մի օր, բայց այս խիղճը այս ցավը տանեմ, այս բալիններն են, այս խիղճի։ Թուրքը այս բանը չի անի, որ դուք եք մեր գլխին անում ախրին։ Նույն էլ այդ պետությունը 10000 դոլարը բրի քաթի բանը հարուստանա։ Այս կանա բանը, երեքից գրել եմ Ղարաբաղ ծառա եկել են, թորնից գրել եմ գնացերը ծառա եկել են, իրա ծառայությունը տվել են, հիմել մանում երեքից հիվար, ես 80 տարեկան ծեր կնիկ, պիտի թոշակով եմ ապրեմ, նա պարեմ պայեմ, ձեն ծավը տարեմ, բտ եվ ուրը լենք էթանք, դուք ասեք մենք էլ լենք էթանք, էթամ կուչ են նստեմ, բա չեք ասի, տավի ճան, ես ինչ եք անեմ դուք, բա ինչ անեմ, ասեք բալա ճան, ուշ կզգնա, ծավի պես տպրդացի, ձիտս մրմրմա կանի տարի դուն են տրե հանձանջվելով, պազար եմ կայնե կոմունիսի վաղթով, կոբեք կոբեք հապկեր եմ միլիցենալ արե արայսկն կար պրնեք լողագար ծախը մարեսկան պրնեք համար լվի կար ծախով, կաբեք կաբեք հապկեր պել եմ շեմ կեմ արե պարայսկ այմ 20 տարեկան հողը տրեմ էլ ես 55 տարեկանին տնեմ հողը, ասեք պալաջան, ինչ անեմ, ասեք անեմ, ուզեք ստանեմ կնացե թորը ծնդեղ այլի մնում։
Բռնեցին, բռնեցին, քեզ ու դեմ ասիմ երնիկ բալի կերես ման, մտեր եմ տադա, որի բռնում էին տար, մի տարի են տար, որ թուն էր, թուղթանակություն էր, եվ որպեսի թիզիտտեր, մտեր եմ տադա, որի դեմ այսենց, իրաս լիզու ասպեմ, սալամ ալեկում, ու էլավ կայնավ, խալաճան, ալեկի մա սալամ, կելին ոտուր, ոտուր, խալաճան, նմա բոլդ ասմա, ինչ է ասմա, անաջուան, անագինա, կաղսեր բերջան, պատկեր ասերա, ասեր եմ թոտ էտի ոտարը, իսկ ստեր, ոտար ուզբեք է մուսուրման, բալաճան, ասմա ինչ ասի թորս սենց, անդե ինչ կեմ իրազ լիզվով, հենց իմ ասեց, բավուլայ թորին թողեք, մարդի թողեցին եկավ, բա ինչ ուս պետարջին տա, ասի պետարջին տայրենք չեն տպեմ իլի չեկա։ Իսկ մի սաղ թորներով բանով փողոցս այդ։ Կծմեմ Թեջեր ու տազա ինկա դոլար կտարենք ուզենք, կմնար մի տագը մի կիս կումար կմնար, այդ էլ երեխեքս կետ այն ամարկը կա, կետ այն Հուսաստան, կա մի տեղ կաշխատեին, կպերենք, այդ էլ կմուզենք կպրդնենք ծավներ տալեմ, բա ինչ ամարդիկ մեն անտու կրխին ասիկ տա դարիքնա սախսար տեղը փորի, մտի տղիտ կող կա, ես ես որ կրմ տալում են, ինչ ասի, պալայդա, ես չեմ ուզեք են, որոդ ես տնողի տեղ տմեք, որոդ ես տնողունեք, սա ամուտներ տրացույթ, սա ուղեղ ալումա, սա ուղեղա, ասեց ոնց հատ պարգվել ինքը, բացեք նայեք, սա ուղեղ ամունին է, չա այսել իրախա, բժիշկական թղթեն է, խապելով իչեց են, հաչաս է տունը սետում։ Բայց հիմա ես ձեր գույքը ուր են տանում։ Չգիտեմ։ Ոչ չգիտես։ Չանցի սալիթա։ Հա, սալիթա տանեք, բարեկամի դուրիցից, բա դա վերջը։ Այդ են բարեկամն է, որ ձեզ ձեզ գցել է փոսը, ճիշտ է։ Բա վերջը, դա վերջը։ Հիմա որտեղ պիտի ապրեք, բնականաբար իրանց տանը, ճիշտ է։ Չէ, ես ես այդ մենի քաղսավետի դու սկզբից որ քերոջ հետ հարցեր լուծի։ Ես հեսա կեխամ քաղսավետ, որ փողը ինքն ա կերել, 17,000 ինքն ա բանկը կերել, 17,000 քիչ փողա, բենով ասել ա, 17,000 մուծես ու բան դուրս գաս, տոկոս էլ նես, 17,000 է։ 17,000 ով ատես է տոկոս անում, մի հատ մար գումա չի համ։ Ես ինչ ա։ Թեքա։ Հա, հա։ Բելինք վարելիքի համաց ծմերը, ես ես են ծաղաց մաց խարախ։ Ամբող սիզոնը իրա ամուսիկս հիվան, թիվան, իզ եկ անգամ նոր եք բերի անգամատեց, 55 թիվա, նոր եք բերի անգամատեց, ռուլի վերանց չենք այա թխապետ մությում, այդ հեսաց, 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 Դեն էլ մեղավորել էին էլի, եմ որ ասմա սաբաբը ինքն է եղել էլ, ինքը ձեզ էս օրնակց է, բա ինչ է մտացում։ Այդա 17,000 մոցել են, ոգու չի տավել, հանել են մայգումա չեն անում, տոքոս են հանել 17,000 Դա, ոնց որ ձեր բարեկամն է, հա ձեզի գցե, այդ օրը գցե։ Չենք գցե։ Բա ոնց է եղել։ Այդի որ տվեց, այդ 10,000 դոլար տվեցին։ Ով տվեց։ Այդ Իրաքուրը որ տվեց, հավը տամ, այդի բտայինք պետությանը մուծեիք։ Բա մուծեիք։ Բա մերն է տղեց է։ Բայց այդ տանը հիմա դանոց է տեմինք պրիշնեին է։ Այն կոմուզով աղթան որ պրիշկին կարային մոտինայի հինգ մանետան է։ Ու է ասմ է չմոտիկնակ մեզ։
մենք վախենում ենք, ես ես ի՞նչ տարենք մտի, գրնա չդամ, ծովը տամը, են հանու հարցրանցան են, են հարցու տոլան են, են է բերինք հիվանդա, կերցարի, խմցարի, բուժի մա, տեղերա, են են կն, տասազա տոլան ես երևանի բողը, միորնի տարդը ճանի, ծովը տանի տարդը, այ բալա ճան, ասը մեզ էրի, միորնեն կեզի. Սանոտներ տվես տարակցվեց։ Ինձ կնացվել է կորուցի։ Տեսնեք 24% չի հասկանում։ Շատ դերություն, ձեր քրոջը դուք գնացիք, ասի որ քու շիլաշփոթի պատճառով սենց անտուն ենք դառնում։ Այդքան ինքը քունս հա 17000-ը մուծ է։ Լաս ասեմ, 17000-ն ինքնա մուծ է, ինքը մարդ չմնաց, մեջ քցին, տեղ չմնաց, գնացին, օգուտ չունի։ Ես չեմ ուզե։ Ինքն այդ փող ինքն ամեն։ Բա բանկի կառավարությունը ի՞նչ են ասում բանկից։ Ես չգիտեմ, լրիվ բերեք մուծեք կամ 17000 կերե լա տակով արա։ Բերեք, այ բերեք չկա։ 21000 դարձել, այ դի տոկոս։ Դուք ինչքան գումար եք վերցրել ամենասկզբից։ Մի անգամ։ 19000 17000 դոլար եք վերցրել։ Ու 17000-ն եմ մուծել։ Այդ իսկ գնացնա պետք է։ Այն չի կուտը։ Այն չի։ Բայնակով կենա։ Էլի քուս։ Էդա ուզում։ Քուզը սակրոց սապճիկնա։ Էդա ուզում։ 17000 վերցենք, 17000 մուծվելա, գնացլա 7%։ Եթե 17000 մուծել եք էլի խել։ Հիմա որ մի լոպել, հիմա որ ասենք տակը մնացելա, որ ասենք մնացոտ է։ Տոկոսը տոկոսին է եկել։ Քանի տոկոսով է տվել։ 24%։ Բայց մենք գիտենք, թե սկզբից ասենք դե անգրայի վրաս այդ ռոպեին փող ա պետք։ Չեն կարա։ Էդի մամուսնուն ստենդավորեցին, ստրոշնի գումար էր պետք։ Եկան տարել սրտի ստենդավորման համար։ Տարանք այդ փողը դրեցինք, էլ չարցնին 24%, 2%, 3%։ Իսկ իրանք ձեզ չեն ասել քանի տոկոս է։ 2%, բայց հետո տեսել եք 24%։ Հետո էս մուծումները բան ասեցին 24%, դուք չգիտեք, որ ստորագրել եք։ Տակը դուք չգիտեք, ինչի տակ եք ստորագրում։ Ատենց հիմա ատենց այդ մուծում, էս վերջերս, որ արդեն հարկադիր գնաց գործերը, գնացինք իրա մոտ խնդրվանք, ասեցին, որ այդ հարկադիր ուղարկում եք, ուրիշ լուծում կա, էլ է ամսականի վրա քցեք, ամսականով բերենք, լրիվ մուծեք։ Բասես չէ, ամսականով դուք չեք կարա մուծեք, բիրիք այդ փողը պիտի բեր, օրը չգիտեմ քանի տոկոս ա վրեն գալիս, իշխան մնում այնքան շատանում, իշխան մնում այնքան շատանում, դրա համար մի այդ անցած տարի տղես նորից խոփան գնաց, անդեղ եկավ բես կոպեկ, ընդ աշխատավ կոպեկ փող չտվեցին, նորից հետ եկավ դատարկու պոչ, նորից գնացին դա, $3000 տոկոսով փող են վեկալ է, $1000 տարե մուծել։ Բանկին։ Բանկին, ասել եմ ցավը տանեմ, էսի տո, ասում եմ ինձ չի տա գրկրում, էսի ինչա կոմպյուտեր է, այդ իմ գրելու բանը չի, ես իրան խնդրվել ասել եմ, դու այդ $1000-ը որ պետական մուծում ես, էդի ես քեզի մաղարի չանեմ, ցավը տանեմ, դու ասեն թե ընդհատի։ Այ այ երկրի վիճակը նրանից է, այդ մաղարիչներից է։ Այ այ ջան, այդ քո մաղարիչ ինձի պետք չի, մենք ոչ մաղարիչ ենք վեկալում, ոչ էլ բան ենք անում, ասեց, ասեց պրոստը ինձի բանա պետք է։ Պետի մնան դուրսը, չէ, մնալու են դուրսը։ Հմի այս ընտանիքը որ դեղա մնալու, էդու է։ Ես գիտեմ քուչեն եմ մնում, ինձի մի ասա, քուչա թողողը նստած է, ուր է երեխու թղթերը, նշան առավ վերելա, մորկորի տուն ինձի պետք չի, թոյնա պահ իրա տունը, էդի մոտի սարսնա, երեխին հիվանդանոց թողեք, տղեն 14 տարեկան, տղեն թողեք, ծանրը լավ չի։ Ինչ է եղել դու։ Ոչ կարծել է երեք, անգելա, երեք, տարը։ Կաղին հարվածակ է երեք։ Չէ, չգիտեմ։